Լոռու մարզում 2016 թվականին գործել է 6 բուհ, 68 նախադպրոցական ուսումնական հաստատություն, 4379 երեխաներով, 2 ոչ պետական նախադպրոցական ուսումնական հաստատություն և 24 նախակրթարան, 166 հանրակրթական ուսումնական հաստատություն, այդ թվում 80-ը միջնակարգ, 68-ը հիմնական, 4-ը հատուկ. 2016-17 թվականների ուսումնական տարում մարզի 166 հանրակրթական դպրոցներում աշխատում են 3539 ուսուցիչ, այդ թվում 3126-ը մարզային ենթակայության դպրոց. Յուրաքանչյուրը մենք պետք է ասեմ, որ արդեն երկրորդ տարին է, ճիշտ է, թիվը այդքան էլ մեծ չի, ամենայն դեպս երևույթը, որ մենք աշակերտների թվի աճենք արձանագրում, ինքնին խոսում է։ 2016 թվականի սեպտեմբերի 1-ին դասարան ընդունվել 3223 երեխա։ Այս ցուցանիշը 168-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Ըստ դպրոցների տվյալների 2016 թվականին մարզի տարածքում հայտնաբերվել է տարբեր պատճառներով պարտադիր ուսուցումից դուրս մնացած 23 երեխա։ Պարտուսից դուրս մնացած երեխաների ծնողների կամ խնամակալների հետ կազմակերպվել են հանդիպումներ, կատարվել բացատրական աշխատանքներ, որի արդյունքում 3 երեխա վերադարձել է դպրոց։ 2016 թվականին Լոռու մարզային ենթակայության հանրակրթական ուսումնական հաստատությունների կառուցապատման ու նորոգման նպատակով ներդրվել է 180 միլիոն դրամ։ Ամրացման աշխատանքները իրականացվել Վանաձորի թիվ 18 դպրոցում, ներդրումը կազմել է 180 միլիոն դրամ։ Մարզային ենթակայության թվով 150 հանրակրթական ուսումնական հաստատություններից 63-ը ջեռություն իրականացնում են լոկալ համակարգով, 47-ը գազի վառարանով, 22 վառելափայտով, 16 էլեկտրակայությամբ, 2-ն էլ հեղուկ վառելիքով։ 2016 թվականի ընթացքում մարզի ենթակայության թվով 150 հանրակրթական դպրոցներ 83-ում առաջացել են դպրոցի տնօրենի պաշտոնի թափուրտեղեր։ Լոռու մարզպետի և դպրոցի տնօրենի միջև կնքված աշխատանքային պայմանագրի լուծումից հետո թվով 52 դպրոցում ժամանակավոր պաշտոնակատարներ նշանակվել են գործող տնօրենները, մինչդեռ 12 դպրոցում ժամանակավոր պաշտոնակատարներ նշանակվել են դպրոցի փոխտնօրեններ կամ այլ անձիկ։ 2016 թվականի ընթացքում դպրոցի տնօրենի պաշտոնի թափուրտեղի համար կազմակերպվել և անցկացվել 45 մրցույթ։ Մրցույթների գործընթացը կշարունակվի նաև այս տարի։ Ուսումնական հաստատություններում բազմաթիվ միջոցառումներ են անցկացվել նվիրված հայոց մեծ եղերնի 100-ամյա տարելիցին, Հայաստանի Հանրապետության անկախացման 25-ամյակին և այլ տոների առիթով։ 2016 թվականի ներառական կրթություն իրականացվել է մարզի 20 հանրակրթական դպրոցներում, որտեղ ընդհանուր հաշվով ընդգրկված է 573 աշակերտ, այդ դպրոցներից 4-ն ավագ են։ Ըստ վարչության պետի, զգալի աշխատանքներ են կատարվել ռազմահայրենասիրական դասիրակության ուղղությամբ։ 2016 թվականին դպրոցների ռազմագիտության դասասենյակները և լսանները նորացվել են համապատասխան դիդակտիկ պարագաներով, ցուցադրական նյութերով, ստենդներով ու տեսաֆիլմերով։ Նախապատրաստվել է մարզի սոցիալապես անապահով ծնողազուր 7-ից 13 տարեկան 415 աշակերտների ցանկը, որոնք իրենց ամառային հանգիստը 3 հերթափողով անց են կացրել Հանքավանի լուսաբացմանկական առողջարանական ճամբարում։ Պատշաճ մակարդակով կազմակերպվել է նաև երեխաների մեկնումն ու վերադարձը։ Վարչության կողմից Լոռու մարզում մշակութային քաղաքականության իրականացման և ապահովման նպատակով 2016 թվականին կազմակերպվել են պետական, ազգային և այլ տոների հիշատակի օրերի հետ կապված զանգվածային միջոցառումներ։ Սպորտի և երիտասարդության ոլորտներում ևս 2016-ին ընթացքում կատարվել են մի շարք միջոցառումներ ու մրցաշարեր։ Մինաս Սայդյանն անդրադարձավ նաև հիմնախնդիրներին, ինչպես օրինակ մի շարք դպրոցներում դասապրոցեսի նկատմամբ դրսևորվող ոչ պատշաճ ու սրտացավ վերաբերմունքն է, դպրոցների խորհուրդների թույլ աշխատանքը։ Թողական դպրոցների մասնակետ ուսուցիչների թերապահովվածություն, ուսումնական հաստատությունների սեփական նախաձեռնությամբ թույլ համագործակցությունը միջազգային կազմակերպությունների ու կառույցների հետ։ Մեր համար կարևորագույն խնդիրը լինելու եղել և մնում է դեպրոցական աշխատանք տանել դպրոցների հնարավորությունների օգտագործման ուղղությամբ։ Սա շատ կարևոր է, երբ որ դպրոցները իրենց տրամադրված գումարները նպատակային են օգտագործում, իհարկե հնարավորությունները չպետք է դառնան պատճառ, որպեսզի դպրոցներում զուտ հնարավորություն ապահովելու նպատակով աշխատավարձի ցածրացում լինի։ Հրանշված ուղություններով վարչությունը նախատեսում է ուղղորդված աշխատանքներ իրականացնել։ Ներկայացված հաշվետվությունը գնահատելով Բավարար մարզպետը մի շարք հանձնարարականներ տվեց։ Շահագրգիռ կառույցների հետ համագործակցությամբ առավել լուրջ աշխատանքներ իրականացնել ռազմահայրենասիրական դասիրակության ուղղությամբ, որպեսզի տարեց տարի ռազմական բարձրագույն ուսումնական հաստատություններ դիմող շրջանավարտների թիվը էական աճ գրանցի։ Լուրջությամբ զբաղվել է պետ նաև դպրոցներում սմարթ դասասենյակների ստեղծման ուղղությամբ, հետևել է պետ դպրոցական խորհուրդների ու մրցութային հանձնաժողովների գործունեությանը, առավել սերտորեն համագործակցել Դասավանդիր Հայաստան ծրագրի հետ, գյուղական դպրոցներում էլ մասնագետ ուսուցիչների պակասը լրացնելով նաև այս կերպ։ Տեսչական ստուգումները մեզ ահագին բան հուշում են մեր աշխատանքի մասին։ Եթե համատում ենք նախորդ ստուգումների հետ ու
անցած տարվա ստուգումների, ապա պետք է ասեմ, որ այս առումով լուրջ առաջ ընթացքը, հատկապես դպրոցի աշխատանքների մասով, բայց կրթական մասով դեռ ինչ-որտեղ կարող ենք, և մենք ստեղ լուրջ ամելիքներ ունենք։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։